նախագահ նախ ողջունում ենք Հայաստան Դաշինք Երևան քաղաքում եւ ես ունեմ հետեւյալ հարցերը երկու ուրեմն մենք բոլորս գիտենք որ եթե երկրի ղեկավարը տալիս է խոստումներ ու չի կատարում թեկուս մեկը եւ իրականացնում է սխալ պետական կառավարման ռազմավարություն ապա լավագույն դեպքում տվյալ ղեկավարը իր իսկ ժողովրդի կողմից մերժվում է որի ականատեսը եղանք 2018 թվականի ապրիլին եւ ականատեսն ենք արդեն երկար ամիսներ շարունակ ձեր պարագայում ձեր ղեկավարման ժամանակահատվածում իշա հայ ժողովրդի եւ իշա Հայաստան աշխարհի դուք ձեր բոլոր խոստումները կատարել եք եւ պետական կառավարման ռազմավարության մեջ իրականացրել եք այնպիսի ռազմավարություն, որի արդյունքում ունեցել ենք մաքսիմալ հզոր Հայաստան եւ ունեցել ենք հզորացող տնտեսություն, աճող տնտեսություն։ Սակայն վերջի 3 տարիներին այդ ամենը խարխլվեց։ Ամսի 20-ից հետո, երբ որ դուք արդեն լինելու եք մեր երկրի ղեկավարը, արդյոք ժամանակը չէ, որ պետական կառավարման յուրաքանչյուր ոլորտի կառավարման ռազմավարության հիմքում ընկած լինի ազգային գաղափարախոսության եւ ազգային ծրագրերի իրականացումը, սա հարց առաջին, եւ հարց երկրորդ, արդյոք ժամանակը չէ, որ ազգովի դառնանք զինվոր։ Երբ որ ես ասում եմ ազգովի դառնանք զինվոր, հիմնականում նկատի ունեմ երկու հանգամանք։ Առաջին, պետական կառավարման յուրաքանչյուր ոլորտում յուրաքանչյուր աշխատակից պարտադիր պետք է բանակում ծառայած լինի, այդ թվում նաև աղջիկներն ու կանայք։ Իրենք թող ծառայեն կես տարի, ոչ այնքան, որքան որ տղաներն են ծառայում։ Իսկ երկրորդ հանգամանքը նա է, որ 25-ից մինչև 55 տարեկանը 3 տարին մեկ գոնե 1 ամսով լինի զորահավաք եւ յուրաքանչյուր ոք գտնվի առաջնագծում ժամկետային զինծառայողի կողքին, որն էլ կնպաստի հայկական բանակի ամրապնդմանը եւ բանակի հանդեպ հարգանքի բարձրացմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ազգային գաղափարախոսության մասին ձեր հարցի առաջի հատվածը։ Նաև մենք այս 3 տարվա ընթացքում ունենք 2 ոլորտ, որի վրա ուղղակի մենք տեսանք համակարգված արձակում։ Համակարգված արձակում, դա բանակներ սկսվել է հենց 18 թվականին, տարբեր քրեական գործերով, տարբեր աղմուկոտ ինչ-որ պայտարություններով, և երկրորդ հենց ազգային գաղափարախոսությունն է։ Մեր ինքնությունը կազմող բաղադրիչների վրա մտան սորոսականները, մտան պետական համակարգ, սկսեցին վերանայել ծրագրերը, ծրագրերի մեջ փոփոխություն մտցնել, հարձակվեցին եկեղեցու վրա։ Այս երկու կոմպոնենտը, որպես բանակը, թիրախտարը, որպես երկրյա մտանգության ողնաշարը, և ազգային գաղափարախոսությունը, որը միավորում է ազգը դիմակայելու մարտահրավերներ։ Եվ պատահական չէր սա։ Հիմա մենք եթե այստեղից դասեր չկաղենք և այսպես հետ չպտտացնենք, ավելին չուժեղացնենք այս երկու գործոնը, ուրեմն մենք դատապարտված ենք լինելու մշտական ճգնաժամերում լինել։ Մենք դատապարտված ենք լինելու անվտանգ երկրում ապրել ուղղակի հնարավոր չի լինի։ Մենք մշտական վտանգներ ենք ունենալու, մշտական խնդիրներ ենք ունենալու։ Ես համամիտ եմ առաջի հարցով, մենք դա անելու ենք և սկսելու ենք կրթությունից, կրթական ծրագրերից, հասարակական կյանքի վրա, վերակառնելու մշակույթի նախարարությունը, և սա էլ պատահական չի։ Փակեցին մշակույթի նախարարությունը և գյուղատնտեսությունը։ Մշակույթի նախարարությունը, որ մեր ազգային ինքնությանը ուղղակի հնարավորություն ունենան, հնարավորի սենց վնասացնել, և գյուղատնտեսության նախարարությունը, այսպես գյուղը վերջը մեր ավանդույթներ պաշտպանող գյուղացին է ավանդույթների տերը,
կրողը եւ շարունակողը։ Նաեւ ստեղ բավական մեծ հարված աստղ։ Ինչ վերաբերում է ազգ բանակ, այդպեսի գաղափար եղել է, քննարկվել է Հայաստանում, բայց չի ուտում։ Ձեր առաջարկը մի քիչ ռադիկալ է, բոլորը ծառայեն, նաեւ կանայք եւ այլն, մենք ես չեմ կարծում, որ մենք պատրաստ ենք նման քայլերի գնալ։ Չեմ պատրաստ կարծում։ Սա Իսրայելի օրինակն է, որը ամբողջ աշխարհում ուղղակի բերվում է։ Իմ համար սա իդեալական օրինակն է, որը թշնամական, թշնամաբար տրամադրված միջավայրում ստեղծել են զոր, արդյունավետ, զարգացած պետություն, նաև պաշտպանված պետություն։ Բայց սա այն հարցն է, որը պետք է շատ լայն կոնսենսուսով քննարկվի մեր հասարակության մոտ, եւ միայն դրանից հետո քայլեր արվեն այդ ուղղությամբ։ Ոչ թե մենք բանակը պիտի ուժեղացնենք, ամեն ինչ պիտի անենք, որ սահմանամերձ գյուղերում ապրողները մասնակից լինեն մեր երկրի պաշտպանության։ Խոսքը եւ զենքի մասին է, եւ տրեյնինգի մասին է, լիքը բաներ կա, որ կարող ենք անել։ Ուղղակի ձեր ասածը սենց այն վերջի քայլն է, որ այնուամենայնիվ պետք է արվի, միգուցե հանրաքվեով, միգուցե ժողովրդի հետ լայն քննարկման արդյունքում եւ կոնսենսուսային տարբերակով, որտեղ հակառակ դեպքում մենք կարող ենք ներքին ուղղակի անիմաստ լրացուցիչ հարվածություն ստեղծել։ Սա է մոտեցումը, վստահ եմ, որ բոլորը չեն կիսելու այս մոտեցումը, բայց անկեղծ պետք է ասեմ, որ մոտեցումը սա է։ Շնորհակալություն։